Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում քննարկման սեղանի շուրջ զարգացման ծրագրերի եւ վերլուծության բաժնի տարեկան հաշվետվությունն է 14-17 թվականներին մարզի զարգացման ծրագիր հաշվետվությունները ըստ բաժնի գործառույթների փոքր եւ միջին ձեռնարկատիրության զարգացման ծրագրեր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ տեղեկատվական համակարգերի ու զբոսաշրջության նախագծեր բաժնի պետը կետարկետ մարզի ղեկավարին է ներկայացնում 2015-ի բաժնի կատարած աշխատանքները զարգացման ծրագրերի եւ վերլուծության Բաժնի կողմից Լոռու մարզի արդյունաբերության ոլորտի աշխատանքների վերաբերյալ երամսյակային վերլուծությունների մշակում եւ ներկայացնում մարզպետին Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի տեղական ինքնակառավարման մարմինների կողմից Առևտրի, Հանրային Սննդի ու Կենցաղային Ծառայությունների ոլորտում հսկողության եւ կիսամյակային ու տարեկան հաշվետվության մշակում ու ներկայացնում Հայաստանի Հանրապետության տեղական կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությանը Առևտրի սպասարկման ոլորտում Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետի կողմից 2015 թվականին Կանին կատարվող վարչական հսկողության իրականացում Լոռու մարզում տարվա ընթացքում բարերարների Սփյուռքահայ համայնքների կառույցների կազմակերպությունների կամ անհատների մասնակցությամբ իրականացված միջոցառումների ծրագրերի կամ այլ աշխատանքների վերաբերյալ տեղեկատվության հավաքագրում եւ ներկայացում Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարությանը արտաքին կապերի ու միջազգային համագործակցության բնագավառի տարեկան աշխատանքների 2016-ի պլանի ու ընթացիկ տարվա իրականացված աշխատանքների վերաբերյալ հաշվետվությունների մշակում ու ներկայացնում արտգործ նախարարություն։ Բաժինն արված աշխատանքները ներկայացնում է մարզի ղեկավարին։ Տարին տեխնոլոգիականներ այս առումով հրանկարային ծրագրերն իրականացվել Հայաստանի Հանրապետության կառավարության նախաձեռնությամբ եւ ձեռնարկատիրությունների ինկուբատոր հիմնադրամի կողմից։ Այս ծրագրերում երիտասարդների եւ դպրոցականների ներգրավվածություն ապահովելու ուղղությամբ։ Այս մասով հնարավորություն ունեմ, որ ցանկացած ոլորտի վերաբերող դրամաշնորհային ծրագրերի վերաբերյալ դրանք ներմուծություններ, թե ուղղակի դասընթացներ, մարզի ոչ միայն Վանաձոր համայնքներ գրաված լինի, այլ մյուս համայնքներ գրաված լինեն, իրազեկման ապահովման ապահովման։ Բաժինն իրականացրել է նաև Հայաստանի Մանուկների հիմնադրամի կողմից նախաձեռնված Smart կենտրոնի ստեղծման աշխատանքները, որոշակի աշխատանքներ են տարվել երիտասարդների ու դպրոցականների ներգրավվածությունը ապահովելու տարբեր տիպի նորարարական դրամաշնորհային մրցույթներին եւ ֆորումներին ուսուցողական դասընթացների կազմակերպման ուղղությամբ եւս քայլեր ձեռնարկվել են։ Բաժինն աշխատել ու լայնածավալ ծրագրեր իրականացրել է նաև փոքր եւ միջին ձեռնարկատիրության զարգացման ոլորտում։ Միջազգային կազմակերպությունների հետ, դա ՅՈՒՆԻԴՕ-ի ՄԱԿ-ի արդյունաբերական հիմնադրամն է, որի ղեկավարման խորհրդում է նաև, վերջին 2 տարվա ընթացքում 6 գործարանների դասընթացների արդյունքում լավագույն բիզնես ծրագրեր ֆինանսավորվել է, հարյուր միլիոն դրամ վարկավորում ստացել, այս մասով առաջարկություն ունեմ, մենք մեր համագործակցությունը ես համանում բավական ինքույն ծառայությունների հետ այս տարի նախատեսում ենք ավելի լավ համագործակցություն կապ պահել մարզպետարան, ՀՄԾ-գրասենյակ, համայնքներ, ՀՄԾ սուբյեկտների հետ, ինչպես նաև հետևողական աշխատանք էկոնոմիկայի նախարարություն ուղարկված ներդրումային ծրագրերի առաջարկների ուղղությամբ, որտեղ ծրագրերը ուղարկվել են եւ արդյունքը չենք ստացել, ես համարում եմ, որ դա թերի է դրվել։ Եվ առաջարկություն, որ նախատեսվող զարգացման հիմնադրամի համար, Լոռու զարգացման հիմնադրամի համար բիզնես ծրագրային առաջարկություններ պատրաստել փաթեթ հիմնադրամը ստեղծելու մենք անմիջապես կարող ենք ներկայացնել։ Մարզի ղեկավարը հաշվետվությունը լսելուց հետո հանդես եկավ նկատառումներով 2016-ին լուրջ աշխատանքներ պետք է իրականացնել հատկապես փոքր եւ միջին բիզնեսի զարգացման առումով։ Փոքր ու միջին բիզնեսի նկատմամբ հավատն է պետք վերականգնել, ասում են Ալբանդյանը, հատկապես որ պետության կողմից լուրջ ծրագրեր են իրականացվում։ Այս մասով բաժինը լուրջ աշխատանքներ անելու մեր սեվակի հետ ես այնպես չի, որ մենք նոր համագործակցում ենք եւ այլն եւ այլն, առավել եւս երկու կողմն են պատրաստական, բայց սա ուծիտելի չի շարժվում։ Կարելի է նստել ու համատեղ քննարկել, լավ, ինչի չենք այնպես անում, որ մեր ցանկալի արդյունքի չենք կարողանում ասել։ Հիմա սեվակի աշխատանքների մեջ եթե աշխատություն ներկայացնի, ես գիտեմ, որ մարզի կտրվածքով այս առումով լուրջ աշխատանք կա, մի քանի կարևոր ծրագրեր են, որ պետք է շարունակվեն նաև 16-ին, բայց ես համոզված եմ, որ ոչ սևակին, ոչ մեր բաժնին այս տեմպերը չեն գովացնում։
Հաշվետվության ավարտին հնչեցին հարցեր, տրվեցին պատասխաններ։ Մարզպետը բաժնի կողմից իրականացած աշխատանքները գնահատեց բավարար և 2016-ին ավելի շատ սպասումների հույս հայտնեց։ Մարզպետի կողմից եղան նաև հանձնարարականներ Լոռու մարզպետարանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնին։ Անահիտ Կապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։